Նրան տապանում հյուրընկալել եմ Հանրապետություն կուսակցության ներկայացուցիչ քաղաքական խորհրդի անդամ Ռուբեն Ասատրյանին։ Պարոն Ասատրյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ։ Մեր զրույցը սկսենք մի քննադատությունից, նաև մտահոգությունից կարելի ասել։ Ասում են այս գործող իշխանությունները, անընդհատ խոսելով եվրոինտեգրման մասին, միաժամանակ խորացնում են տնտեսական կախվածությունը Ռուսաստանից, և այսպիսի քաղաքականության վերջնարդյունքը լինելու է ճիշտ նույնը, ինչ 2013-ին, երբ Սերժ Սարգսյանը մեզ կապեց ԵԱՏՄ-ի հետ, բայց վերջնարդյունքը ավելի վատն է լինելու դրա հետ համեմատությամբ, որովհետև այն ժամանակ մենք ընդամենը հայտնվեցինք մի կառույցի ներսում, հիմա կհայտնվենք ամբողջական Ռուսաստանի կազմում, երկրի կազմում։ Դուք կիսում եք այս մտահոգությունը կամ այս տնտեսական քաղաքականության հետ կապված ինչ կարող եք ասել։ Շատ ճիշտ նկատեցիք, որ մեր տնտեսական հարաբերությունները Ռուսաստանի հետ գնալով ավելի է խորանում, և դա մտահոգիչ են։ Շատերը թվերը ներկայացնում են, թե ինչ հետաքրքիր լավ դինամիկա է, մի քանի անգամ աճել է, 7.5 միլիարդի են ասում հասել համեմատ Եվրոպայի հետ առևտրի, կրկնում է, հասնապատիկ անգամ ինքը ավել է։ Ես այստեղ շատ մեծ վտանգներ եմ տեսնում, որովհետև դրա տակ չկա իրական տնտեսություն, այնտեղ կա պատժամիջոցների արդյունքում ձևավորված ապրանքաշրջանառության մի իրավիճակ, երբ որ Հայաստանը պարզապես ռեէքսպորտի երկիր է, և լվացքի մեքենաների և iPhone հեռախոսների մեծ արտահանման միջոց է Հայաստանը դարձել, և դա ներկայացնել որպես տնտեսական աճ, ռուս հայկական հարաբերությունների տնտեսական աճի շատ դրական դինամիկա, ես կարծում եմ դա շատ մեծ սխալ է, և օր առաջ պետք է քայլեր ձեռնարկել, որպեսզի այդ նման իրավիճակը փոխվի։ Այո, մտավախություն իրոք մեր հանրության մեջ կա, որ ասելով, թմբկահարելով, որ Հայաստանը գնում է եվրոինտեգրման, բայց Հայաստանը կարող է գնալ այլ ճանապարհով, ինչպես 2013 թվականին գնաց մեր երրորդ նախագահ մեկ օրում որոշելով, որ Հայաստանը պետք է կապվի ԵԱՏՄ-ի հետ։ Չնայած իրանք էլ էին մոտ, եթե չեմ սխալվում, 6 տարի եվրոինտեգրման ճանապարհ էին անցնում, ծրագրեր էին ներկայացնում, աշխատում էին այդ ծրագրերի շուրջ, մեզ բոլորիս համոզում էին, որ ինչքան ճիշտ է գնալ եվրոինտեգրումը, հետո մեկ օրվա մեջ իրանք փոխվեցին, որոշեցին, որ այո, ամենաճիշտը եվրասիական տնտեսական միավորումն է, և որպեսի նման հարցերը մեր կրկին անգամ չառաջանա, մեր կուսակցությունը և ժողովրդավարական հարթակը ևս 3 կուսակցություններ մենք համախմբել ենք, և փորձում ենք ստորագրավակ ձեռնարկել Հայաստանում հանրաքվե Եվրոմիությանը անդամակցելու, Հայաստանի հանրաքվե անցկացնել։ Մենք առաջի մեր փուլը այդ Եվրո հանրաքվեի հետ կապված, մենք առաջի փուլը ոնց որ անցել ենք, մենք մեր տեսակետները հայտնել ենք գործող իշխանությանը, գործող իշխանությունը իր տեսակետներն էր հայտնել, բարձր մակարդակով անգամ վարչապետը իր տեսակետը հայտնեց, փորձերի խոսքեր փոխանակումներ տեղի ունեցավ, և հիմա մտել ենք մենք երկրորդ փուլը, իսկ երկրորդ փուլը դա այն է, որ Հայաստանում անցկացվի հանրաքվե, իսկ հանրաքվե անցկացնելու ըստ օրենքի միակ տարբերակն է, որ 50,000 մենք ստորագրավակ ենք հավաքում, և մտնում ենք այդ օրակարգով ազգային ժողով, որպեսզի ազգային ժողովը որոշում կայացնի անցկացնել հանրաքվե։ Ինչ եք կարծում, օրենսդրական այն խոչընդոտները, որոնք կան բուն այդ ստորագրահավաքի պրոցեսը սկսելու հետ կապված, դրանք կհաղթարվեն, կկարողանանք իսկապես ստանալ ստորագրությունները, և երկրորդը իշխանության արձագանքը դուք ինչպես եք գնահատում, արդյոք դա մերժում էր հանրաքվեն անցկացնելու առաջարկի։ Որտեղ պնդում են, որ իրենք չեն մերժել, բայց եթե չես անցկացնում հանրաքվեն, նշանակում է դու անուղղակի մերժում ես այդ առաջարկը։ Իշխանությունից մենք լսում ենք տարատեսակ հայտարարություններ, այնտեղ էլ մի հատար չի այդ որոշման հետ կապված, դեմ մի խումբ կա ասում է, որ այո, ժամանակավրեպ է, մենք հետո կանցկացնենք հանրաքվեն, մի խումբ էլ կա, որ ասում է, այո, պետք է անցկացնել հանրաքվեն, մի հատ արջի իշխանությունը, մենք, բայց գիտենք տրամադրությունը մեր հանրությանը, ինչպես է տրամադրված այդ հարցի սուրճ, մենք վստահ ենք, որ այդ ստորագրավակը մենք կարող ենք հաջողությամբ իրականացնել և ներկայացնել պահանջվող ստորագրությունների քանակը։
Իսկ ստորագրահավաքի հետ կապված դուք ակնկալում եք, որ իսկապես կհաջողվի նախաձեռնությունը հաջողությամբ ավարտել։ Միանշանակ, այստեղ կասկած չկա, ներկապային կազմակերպչական աշխատանքներն են տեղի ունենում եւ իրավաբանները մեր աշխատում են եւ մեր ձևավորում են տարածքային շտաբներ են ձևավորվում, որպեսզի այդ գործընթացը մենք պաշտպան ձևով եւ բարձր մակարդակով իրականացնենք։ Պարոն Ասատրյան, ձեր քաղաքական ուժի, նաեւ ձեր գործընկեր քաղաքական այլ ուժերի հասցեին էլ քննադատություն է ընչում, որ դուք բացի այդ տնտեսական բաղադրիչից այլ հարցերում ըստ էության չեք քննադատում իշխանությանը, ավելին ձեր գործողություններով աջակցում եք։ Դուք ինչ կարող եք արձագանքել այս մասով, ասում են դուք միայն տնտեսական մասով եք երբեմն քննադատում, բայց ընդհանուր առմամբ դուք աջակցություն եք հայտնում այս իշխանությունների։ Մենք կարծում շատ խիստ են քննադատում ներկայիս իշխանությանը իրենց վարած քաղաքականության դանդաղկոտության համար, որ իրենք չեն գնում այդ եվրոինտեգրման ավելի արագ տեմպերով եւ չունեն այն վճռականությունը, որը պահանջվում է ներկապային Հայաստանի համար։ Ես կդժվարանամ ասեմ, թե ինչի են մեզ մենակ տնտեսական հարցերով քննադատում։ Մենք շատ կոնկրետ հարցեր ենք բարձրացնում իշխանության առջև, որ այո, Հայաստանի համար օր առաջ պետք է այդ եվրոինտեգրումը եւ եվրոպային ավելի մոտենալը, քանի որ մենք շատ լավ գիտենք Եվրոպայում ինչ տրամադրություններ են հիմա։ Իսկ տրամադրությունները հետեւյալն են, որ Եվրոխորհրդանում 540 պատգամավորներ Հայաստանի կողմ են քվեարկել, որ Հայաստանը ինտեգրվի, հա, իրենց ընդհանուր կառույցներին, եւ իրանք խնդիրներ են դրել այդ Եվրո հանձնաժողովներին, որ իրանք կազմակերպեն Հայաստանի հետ բանակցությունները Եվրո ինտեգրման հետ կապված։ Իսկ ինչ է նշանակում այդ 540 պատգամավորները։ Դրանք Եվրոպայի երկրների աջակցություն ունեցող պատգամավորներն են, այսինքն քաղաքական էլիտան է ամբողջովին Եվրոպայի, եւ իրենք կողմ են ճնշող մեծամասնությամբ կողմ են Հայաստանի հետ հարաբերությունների ստեղծմանը, եւ այդ չօգտագործելը Հայաստանի համար այդ հնարավորությունը վատնելը, ես կարծում եմ, դա պատմական սխալ կլինի, եւ մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսզի նման բաց թողում չլինի այն 2013-ը, չկրկնվի ավելի վատ սցենարով, ոնց որ դուք մատնան նշեցիք։ Եվ այո, մենք հետևողական ենք, որ այդ հնարավորությունը բարձրացվի եւ հնարավորությունը օգտագործվի հայկական պետականությանը։ Լոնդոնում չկայացավ Փաշինյան Ալիև հանդիպում, կողմերը միմյանց մեղադրեցին այդ հանդիպման չկայացման համար։ Հիմա երեկ լսեցինք, որ Մոսկվան պատրաստ է հարթակում տրամադրել բանակցությունների համար, Բաքվից անմիջապես դրական արձագանքեցին, բայց մենք լուռ ենք։ Ինչ եք կարծում, ինչու Հայաստանը չի կարողանում կամ գուցե չի ցանկանում ձևավորել այնպիսի առաջարկներ կամ օրակարգեր, որպիսի իրավիճակ չստեղծվի, որ իրենք անընդհատ կառուցողական առաջարկներ են անում, իսկ մենք մեր ժողի կամ չարձագանքողի դերում ենք։ Տեսեք, Մեծ Բրիտանիայում հանդիպումը չկայացավ, որովհետև պաշտոնական տվյալները մենք չունենք, որովհետև իրարամերժ հայտարություններ տեղի ունեցավ, բայց այն տեղեկատվությունը, որ մենք ունենք, վկայում է նրա մասին, որ Ադրբեջանը նոր օրակարգով փորձեց այդ հանդիպումը կազմակերպել, որը չէր մտնում, հա, հայկական կողմի պլանների մեջ, եւ ես կարծում եմ դա ճիշտ է, որովհետեւ կա միակ միջնորդ հայ-ադրբեջանական հարաբերությունների, դա Միացյալ Նահանգներն են, որը ընդունված են երկու կողմերի միջև, եւ այստեղ ես չեմ կարծում, որ Մեծ Բրիտանիան նոր միջնորդ էր այստեղ դառնալու եւ չէր համաձայնեցնելու իր քայլերը Միացյալ Նահանգների հետ։ Մի անկախ նրանից, թե նոր վարչապետ է Մեծ Բրիտանիայում, այստեղ նոր օրակարգ բերելն էր խնդիրը, եւ ես կարծում եմ, որ շատ ճիշտ է արվել, որ չի հանդիպվել, եւ ինչ վերաբերում է Ռուսաստանի այդ հայտարարությունները, որ եկեք մեր մոտ, այստեղ Ռուսաստանը բազմիցս է նման հայտարարություններ արել, բայց մենք գիտենք Ռուսաստանի դերը տարածաշրջանում, Ռուսաստանը ինչպիսի ապակառուցողական դեր ունի տարածաշրջանում, եւ գնալ ռուսական հարթակներում նորից փորձել հայ-ադրբեջանական հարաբերությունները կարգավորել, ես կարծում եմ դա անթույլատրելի է։ Դա հասկանալի է, իմ հարցը այն մասով է, պարոն Ասատրյան, որ ինչու մենք չենք կարող արձագանքել։ Մենք նախընտրում ենք լուր մնալ այն դեպքում, որ ցանկացած իրադարձության հետ կապված Ադրբեջանը շատ արագ արձագանքում է, շատ արագ իր դժգոհությունը հայտնում է, իսկ մենք անընդհատ կամ չենք արձագանքում, կամ շատ թույլ ենք արձագանքում, եւ այս դեպքում օրինակ մենք ռուսական հարթակին ինչ պատասխան կարող ենք տալ, որ իրենք էլ չստացի, որ իրենք կառուցողական են, իրենք
եւ ադրբեջանցիները ուզում են մեր հետ հանդիպում, իսկ մենք այդպես Տեսեք, եթե հաշվի առնելով ներկայիս իշխանությունների զգուշավոր քաղաքականությունը, ես չեմ կարծում, որ իրանք պետք է մերժեին բացահայտ մերժեին, հա, ռուսական առաջարկին, որտեղ ես ոնց հասկանում եմ, այն ինչ-որ խնդիրներ ունի։ Դեռ մերժում չունենք իր այդպես հստակ։ Մերժում չկա, այսինքն անպատասխան է մնացել ռուսական կողմի առաջարկը եւ դա հավասարազոր է մերժումի։ Մենք ինչի չենք լսում, որտեղ մեր կառավարությունը զգուշավոր է եւ փորձում է Ռուսաստանի հետ լրացուցիչ չսրել, հա, այդ հարաբերությունները։ Ես կարծում եմ, իրենք կարող էին, դուք շատ ճիշտ եք, կարող էին համապատասխան հայտարարություններ հանդես գալ այդ առաջարկի նկատմամբ, բայց մենք ունենք այն, ինչ որ մենք ունենք։ Հայաստանի կառավարությունը զգուշավոր է Ռուսաստանի հետ հարաբերություն, եւ դրա վկայում այն մասին, որ մինչ այժմս Հայաստանը մնացել է հապկի անդամ, որը իրենք հա հայտարարում են, որ հապկը անիմաստ կառույց է Հայաստանի համար, բայց դե յուրը մենք մնացել ենք հապկի մեջ։ Եվ այստեղ խոսում են նրա մասին, որ մենք զգուշավոր ենք, լրացուցիչ քայլեր չենք ուզում անել Հայաստանի իշխանությունները ներկայիս, եւ դա տեղավորվում է այն գծի մեջ, որը իրանք վարում են։ Այսինքն չարձագանքել է, չմերժել է, բայց իրականում ոչ մի քայլ չանել է դեպի ռուսական կողմը։ Իսկ Բաքվի այդ Սադրիչ ռետորաբանությանը զուգահեռ առաջարկը COP29-ին մասնակցելու իմաստով, մենք ինչպիսին պետք է լինի մեր արձագանքը, կամ ինչ է կանխատեսում, ինչպիսին կլինի Հայաստանի արձագանքը ներկայացուցիչ մենք մասնակցել եք, թե չմասնակցել։ Ես կարծում եմ, այդ մասնակցելը պետք է ունենա գին Հայաստանի համար, Հայաստանը պետք է նախապայմաններ դնի այդ մասնակցելու համար։ Կարող է լինի եւ դելիմիտացիա դեմարկացիայի շարունակությունը հայ-ադրբեջանական սահմանի, դա կարող է լինել խաղաղության պայմանագրի կնքումը, դա գին պետք է ունենա։ Հակառակ դեպքում այնտեղ գնալը եւ իմիջային ինչ-որ գովազդի առումով ինչ-որ նկարներ ունենալ եւ մասնակցել ելույթ ունենալ, ես կարծում եմ դա անիմաստ է ներկա հարաբերությունների եւ չկարգավորված հարցերի շուրջ էլ, որ մասնակցումը ինչ պայմաններով։ Նկատի ունեի այս պահին այդ նախապայմանները մշակելու կամ դրանց շուրջ մտածելու փուլում են գտնվում, ի տարբերություն Ադրբեջանի, մենք շատ ուշ ենք արձագանքում, եթե արձագանք ունենք։ Դե բավականին դեռ ժամանակ կա, Հայաստանի կառավարությունը կարող է ձևավորել իր մոտեցումները տվյալ հարցի շուրջ, գնալ չգնալու, եւ մենք ակնկալում ենք, որ կլսենք ադեկվատ շուրջ պատասխաններ։ Եվ վերադառնալով այդ հանրաքվեի թեմային, հիմա ստորագրահավաքը եթե իրականացվի, դու կարծում ես դա իսկապես ճնշում կլինի իշխանությունների վրա։ Մենք չենք փորձում ճնշում իրականացնել, դա մի քիչ սխալ մոտեցում է, մենք ուզում ենք, որ մեր ժողովուրդը որոշում կայացնի։ Գլխավոր մեսեջը դա է, որ մենք հայ ժողովուրդը որոշում ենք կայացնել գնալ այլ ճանապարով, գործողություն է պետք անել, որ մարդիկ պետք է իրենց մեջ որոշումը կայացնեն, դա բարդ որոշում է։ Մենք երկար տարիներ մնացել ենք կոմֆորտի զոնայում, մեզ շատ հարմար է եղել Ռուսաստանը, մենք մեր ապրանքատեսակների վրա չենք առանձնապես խորացել, ապրանք ենք արտադրել, վաճառվել է, մենք մեր կրթության վրա չենք առանձնապես խորացել, որ ինչ կրթություն ունենք, արտաքին քաղաքականությունը մեր տեղը այլ մարդիկ էին որոշում, սա բարդ ճանապարհ է, սա պատասխանատվություն է, որ պետք է յուրաքանչյուրս վերցնի, ոչ միայն կառավարություն եւ քաղաքական կուսակցությունները, յուրաքանչյուրս մեր պատասխանատվությունը պետք է վերցնի, որովհետեւ փոխվում է մոտեցումները, ապրելակերպն է փոխվելու։ Դա հիմնական մեսիջն է, դա հանրաքվեն նաեւ միավորող նշանակություն ունի, այսինքն մենք միավորվում ենք մի գաղափարի շուրջ, ոչ անձի շուրջ, ոչ ինչ-որ կուսակցության անձի, դա գաղափարի շուրջ է, որ մենք ուզում ենք այլ կերպ ապրել։ Հանրաքվեն այդպեսի մեսեջ ունի, նաև ինքը արտաքին աշխարհին է հստակ ազդակ ուղարկում, որ Հայաստանը, հայ ժողովուրդը ընտրել է ճանապարհը, մենք ուզում ենք քաղաքակիրթ աշխարհի այս հատվածի հետ մենք մեր ապագան կապենք։ Այստեղ է խնդիրը, այստեղ ճնշման խնդիր չի, մենք պարզապես դրանով, եթե 50,000 ստորագրավակը հավաքվի իր ժամկետին սահմանված, դա նաև կառավարությանը լրացուցիչ գործիքակազմ է տալի, որ իրենք ավելի արագ իրականացնեն, թե հանրաքվեն, թե այն մերձեցման գործընթացը, որը իրանից ներկայացնում է եվրոինտեգրումը։ Եվ ամփոփելով, պարոն Ասատրյան, ինչ է կարծում, ինչ կար թաքնված այդ տեղեկատվության տարածման հետևում, երբ ասացին, որ մենք Իրանից խոշոր չափի սպառազինություն են գնել, իսկ մեր պաշտպանության նախարարությունը այսօր հերքեց այդ տեղեկատվության տարածումը, ինչ նպատակեր հետ
պնդում եւ ինչ գործառույթ ունի։ Տեսեք, Հայաստանը երկար ժամանակ է հիբրիդային պատերազմի մաս է կազմում եւ մենք բազմիցս ենթարկվում ենք, հա, այդ հարցակումների եւ դա մի հարցակման մի մասնիկ է։ Ես կդժվարանամ ասեմ, թե այդ սկզբնախյուրը որտեղից էր։ Շատ անգամ այդ Telegram կանալները դե կառավարվում են մեր հյուսիսային հարևանի կողմից, Ռուսաստանի կողմից, հնարավոր է, որ այդտեղից այդ տեղեկատվությունը եկա, որ Հայաստանը հետո պաշտոնապես մերժի, դա կրքեր էր բորբոքում եւ Ադրբեջանում, եւ հույսեր էր արտնացնում Հայաստանում, հայ ժողովրդի մոտ, որ այսպեսեք 500 միլիոնի, ճիշտ եմ ասում, չէ, 500 միլիոնի մասին էր խոսքը, 500 միլիոնի անօթաչու սարքեր են մենք գնել։ Սա հերրի հետին պլան եւ հերրու գնացող քարոշչության մի մեթոդ է, որը առաջի անգամ չի, որ Հայաստանի մոտ կիրառվում է, Հայաստանի ժողովրդի վրա կիրառվում է, բայց այն, որ Իրանը փոխում է դիրքորոշումը Հայաստանի նկատմամբ, ակնհայտ է, դրա մասին վկայակոչում է նաեւ Իրանի Հայաստանում դեսպանի վերհարցազրույցը, որը, եթե չեմ սխալվում, ինքը տվեց Ազատության ռադիոկայանին, որը բացառիկ երևույթ էր, որտեղ մենք բոլորս գիտենք, Ազատություն ռադիոկայանը ֆինանսավորվում է Միացյալ Նահանգների կոնգրեսի կողմից, եւ տեսեք, Իրան, Միացյալ Նահանգներ, հակամարտություն, այդ սուր թշնամանք, խորը թշնամանքը եւ Ազատությունին հարցազրույց է տալի, եւ իրենք հայտնում են, որ իրենք դեմ չեն Հայաստանի եվրոինտեգրմանը, անգամ իրենք բավականին ուրախ են, որ Եվրոպայի սահմանները հնարավոր է կարող են մոտիկանալ Իրանին, եւ իրենք պետք է նաեւ օգտվեն այդ հնարավորությունից։ Այդ երկար ժամանակ, որ ռուսական քաղաքականությունը պնդում էր, որ երրորդ կողմը ներխուժում է Կովկաս, եւ դա ապակառուցողական է, դա վնասում է եւ Իրանին, եւ Ռուսաստանին, պարզվեց դա միֆ էր։ Իրանը չունի խնդիր Եվրոմիության հետ, անգամ Եվրոդիտորդների համար մենք գիտենք, իրանք ոչ մի բացասական հայտարություններ չեն արել։ Այսինքն, սա նույնպես, հա, այդ Ռուսաստանի եւ Իրանի այսպես խառը պատմությունների մի դրվագ է, որը մենք պետք է այդտեղ ճիշտ գնահատենք, ճիշտ քաղաքականություն վարենք եւ հասկանանք, որտեղ է հայկական պետական շահը։ Բայց Իրանի այդ դիրքորոշումը ի սկզբանե այդպես չէ, կարող ենք այդպես արձանագրել, այսինքն փոփոխություն տեղի ունեցավ ամեն դեպքում։ Ես կասեի, որ Իրանը լուր էր։ Իրանք բացահայտ դժգոհություններ չէին ներկայացնում, լուր էր, եւ հիմա մենք ենք տեսնում են, որ Հայաստանը ավելի փորձում է, դանդաղ կոտ, բայց փորձում է, մենք փորձում ենք հանրակրկվել իրականացնել, ինչու process-ներ է գնում Հայաստանում, իրանք փորձում են ժամանակին արձագանքել այդ process-ները, որը տեղի ունենում Հայաստանում, եւ իրանք արդեն բացահայտ հայտնում են, որ իրանք պարզապես դեմ չեն, անգամ իրանք կողմ են, որ Եվրոպական սահմանները մոտիկանան Իրանի պետական սահմանին։ Իրանի ներգրավված լինեն համատեղ ֆինանսական ծրագրեր։ Միանշանակ Իրանը քիչ պրագմատիկ քաղաքականություն է վարում, որտեղ իրենք գտնում են, որ Իրանի շահը կա, իրենք գնում են իրենց շահի հետևից։ Միանշանակ, այստեղ տաբուներ չկա Իրանի համար, եւ իրենք փորձում են իրենց երկիրը ինչ-որ տանեն այն ճանապարհով, որտեղ կարող են իրենք օգուտներ կառուցել։ Եվ Եվրամիության խաղաղության հիմնադրամից այդ 10 միլիոն եվրոյի աջակցությունը, սա ավելի շուտ քաղաքական նշանակություն ունի, ինչպես է գնահատել այս օգնության նշանակությունը։ Միանշանակ գնահատել, որ 10 միլիոնով Հայաստանի ռազմական բալանսը կարող է կարգավորվել, որ ինչ-որ մի բան մենք ավել մեր բանակի համար անենք, դա ծիծաղելի է, դա սիմվոլիկ գումար է, դա քաղաքական հսկայական գործընթաց է, որ Հայաստանի համար բացվում են եվրոպական ֆոնդերը։ Այդ ֆոնդերի միջոցով Հայաստանը միակ մենակ կարող է եւ բարեփոխումներ անել, եւ փոխել Հայաստանում տնտեսական եւ սոցիալական իրավիճակը, եւ բարելավել մեր բանակի սպառազինությունը եւ պատրաստականությունը։ Միանշանակ քաղաքական որոշում է, ես ողջունում եմ, որ մեր քուսակցությունը ընդհանրապես ողջունում է այդ որոշումը, եւ ողջունում է նաեւ վիզաների ազատականացման գործընթացի շուրջ բանակցությունների սկիզբը, որը նաեւ մեծ խթան կարող է հանդիսանալ Հայաստանի եւ Եվրամիության այդ ժողովուրդների միջև հարաբերությունների ավելի սերտացմանը, ավելի հեշտ այցելելը եւ ծանոթանալը։ Տեսեք, արտագաղթը նման ճանապարհով անցավ նաեւ Վրաստանը, բայց տեսեք, Վրաստանում կարճաժամկետ առումով ունեցան իրանք խնդիրներ, մարդիկ գնում են եւ հետ չեն գալի, բայց հետո որ գիտակցությունը եկա, որ անիմաստ է մնալ այնտեղ, ճանապարհը իրանք համար ցանկացած պահին բաց է եւ փակ է, եւ այդ խնդիրը վերացավ։ Ես վերջին Եվրոպայի չեմպիոնատին, որ Վրաստանը մասնակցում էր ֆուտբոլի,
Այնտեղ մենք տեսանք մարզադաշտեր, որտեղ մեծ մասը վրացիներն էին, վրացի քաղաքացիներն էին եւ երկրպագուններ էին։ Դա վկայակոչում էր նա մասին, որ իրանք խնդիր չունեն։ Իրանք մեկ օրով գնացել են իրենց հավաքականի հանդիպումը նայել են եւ հետ են եկել։ Եվ նույնն էլ մեզ է սպառնում։ Այո, այն ինչ որ փակա հիմա մարդիկ գնում են եւ հետ չեն վերադառնալու իմանալով, որ հետո նորից չեն կարողանալով գնալ։ Այդ վախը արդեն որ վերանում է մնալու իմաստը կորում, ես ընդհակառակը չեմ վախում արտագաղթից, ես կարծում եմ, որ մենք ավելի որակյալ աշխատուժ կարող ենք լինել Եվրոպայի համար եւ ավելի բարձր աշխատադրույքներով այնտեղ աշխատել եւ այն տրանսֆերները, որ կարող է գա Հայաստան, ի համեմատած Ռուսաստանի հետ, մի քանի անգամ ինքը ավել է լինելու եւ ի ծառայելու է Հայաստանի ավելի բարեկեցիկ երկիր լինելու համար։ Նաև ներդրումներն են գալու, այսինքն նույն եվրոպացիները իմանալով, որ այս հայկական գործընկերները կարող են շատ հեշտ գնալ գալ իրենց երկիրը, ավելի հեշտ են իրանք ներդրումները կատարելու Հայաստանում։ Հայաստանը պետք է մոտիկանա ցիվիլիզացիային, կարճ ասած, եւ դա ողջունելի է, որ տեղի է ունենում, բայց մենք կարծում ենք, որ դանդաղ է տեղի ունենում, մենք հապաղելու ժամանակ չունենք, աշխարհը турբուլենտ իրավիճակի մեջ է մտել, շարժում է տեղի ունենում, նոր աշխարհակարգ է ձևավորվում եւ շատ կարեւոր է, որ Հայաստանը չմնա այդ շարժման տակը, լինի շարժման մի մասնիկը, եւ մենք փորձում ենք այդ գործընթացը իրականացնել Հայաստանի Հանրապետությունում։